Լիլիթ, ես քո մորը չեմ սիրել։ Իսկական մեծ սիրով չեմ սիրել։ Չէ, սիրել եմ։ Գիտես, նա հրաշալի կին էր։ Շատ լավ կին էր։ Տանը փող կա, փող չկա։ Ինչպես է մեր դրությունը, ես ինչքան փող եմ բերում տուն։ Բացարձակ, ոչ մի նշանակություն չուներ։ Գիտես, այդպես քիչ կանայք կան այդպես։ Բայց ամբողջ հարցը նրանումն էր, որ մեր տունը տխուր էր, Լիլիթ։ Նա բացարձակ հումորի զգացողություն չուներ, բացարձակ։ Գիտես ինձ, այ ես չեմ հիշում, ինձ ոչ մի անգամ չի հաջողվել նրան ծիծաղեցնել։ Գիտես դու չես հիշի, դու ոնց կարող ես հիշել այդ թվերի Երևանը։ Գիտես, կյանքը, կյանքը, կյանքը հորդում էր, կյանքը շարժվում էր, կյանքը դղրդում էր Երևանը։ Գիտես, ես այդ ժամանակ արդեն հայտնի մարդ էի։ Ես նկարվել էի արդեն, ինձ ճանաչում էին, ինչ քեֆեր էինք անում։ Ով սիրուն, սիրուն, քեզ որ տեսնում եմ, ու քեզ տեսնելով խելագարվում եմ, ոչ գիշերը քուն, ոչ ցերեկը հանգիստ, չունեմ ես հիմա էն հին օրերից։ Գիտես, բոլորը լսում են, կլանված նայում են ինձ, կառուս երգում է, հատկապես կանայք, ցեք։ Հետո սկսում եմ խոսել, պատմել, ես այդ ժամանակ Ռիչարդ էի պատրաստում, սկսում եմ ինչ-որ տերերից արտասանություններ եմ անում, հետո սրան նրա տնազ եմ դնում, ծիծաղից թուլանում են բոլորը, գիտես, հատակին գլորվում են։ Աչքս ընկնում է մորդ, բացարձակ, կարծես ինքը այնտեղ չի։ Նորից սկսում եմ պատմել, պատմել, բոլորը տառացիորեն, տառացիորեն, Լիլիթ, գետնին գլորվում են, թավալ են տալիս, փորները բռնել են, տրաքում են ծիծաղից։ Նայում եմ մորդ, ոչ մի տպավորություն։ Գիտես, կարծես ինքը չինարեն ֆիլմ է նայում առանց սաբթայթլի։ Դրանց ընտանիքում ընդհանրապես երևի այդ մարդիկ հումոր չունեին։ Գիտես, Լիլիթ, այ դրա հայրը, չէ՞։ Նա կյանքում ինձ թվում է կինո, թատրոն չէր գնացել։ Երկու անգամ էր պարել ընդամենը իր հարսանիքին։ Դրանց տանը ծիծաղել չգիտեին, ես հասկանում եմ, գիտես, չքավորությունը սոսկալի բան է, Լիլիթ, բայց գիտես, ես էլ ճիշտ այդպիսի տան մեջ եմ մեծացել, մեր տանն էլ եղել է, հաց չի եղել, փող չի եղել, բայց ուրախություն միշտ եղել է, Լիլիթ։ Եվ այնուամենայնիվ ես 4 տարի դիմաց։ Գիտես, մի օր խոհանոցում նստած սնկով սուպ էի ուտում։ Մայրդ հրաշալի սնկով սուպ էր պատրաստում։ Հիմա չի սարքում։ Սարքում է։ Ուրեմն նստած սնկով սուպ եմ ուտում։ Հանկարծ մի ձայն լսեցի։ Բավական է, հերիք է, կշտացա։ Նայում, տեսնում եմ, մարդ չկա։ Դες մայրդ է նստած, այլ չի խոսում, չես ինձ թվաց։ Շարունակում եմ, սուպը ուտում եմ, ուտում եմ, ուտում եմ, հանկարծ նույն ձայնը, բավական է, հերիք է, կշտացա։ Դա իմ ձայնն էր, Լիլիթ։ Ես էի խոսում։ Ես վեր կացա, մի հին գլխարկ ունեի, մի հին հիմար գլխարկ ունեի, կապույտ։ Գլխարկը դրեցի, ճամպրուկի մեջ մի երկու շոր, շապիկ։ Մոտեցա մորդ, ասացի, Մարո, ես գնում եմ։ Նայում է լու։ Մարո, ասեցի, ես գնում եմ, գնում եմ, էլ չեմ վերադառնալու։ Ոչ մի անգամ, չգիտեմ, չի շարժվում, ոչինչ, նայում է։ Կարծես չի տեսնում։ Մարո, ասեցի, ես տնից գնում եմ, հավիտյան էլ չեմ վերադառնալու։ Ստրնում նայեց ինձ իր սառցե հայացքով, կներես, ու ատամների արանքից գիտես ինչ ասեց, ասեց, ես դա երբեք չեմ մոռանա, ասեց, գնում ես, գնա, դու էստեղում ես պետք։ Գիտես, Լիլիթ, եթե նա որևէ խոսք ասեր, ժպտար, բարկանար, հուզվեր, գոռար, մի բան վերցներ, տար էս հիմար գլխիս։ Ես կմնայի, ես կդնեի այդ ճամպրուկը, երդվում եմ, կհանեի այդ հիմար կապույտ գլխարկս ու կմնայի ձեզ հետ։ Բայց նա ոչինչ չասեց։